Մենք վերադարձանք տաղավար, որպեսզի տեղափոխվենք Հայաստանի եւ արտերկրի մի որևէ անկյուն։ Տեսանյութ ձեզ համար այս պահին։ Մեր նախորդ արտերկրում խոստացանք անդրադառնալ աշտարակում գտնվող 3 քույր եկեղեցիներին՝ Ծիրանավորին, Սպիտակավորին եւ Կարմրավորին։ Ժողովուրդն ասում է, որ մի ժամանակ աշտարակում ապրող 3 քույրեր սիրահարվել են Սարգիս անունով մի երիտասարդի։ Ավակ 2 քույրերը որոշեցին իրենց զոհաբերել կրտսերին երջանկություն պարգևելու համար եւ ծիրանագույն ու կարմիր զգեստ հագնելով իրենց նետեցին անդնդախոր ձորը։ Այս լուրն իմանալով փոքր քույրը սպիտակ զգեստ հագնելով նույնպես իրեն ձորը նետեց, իսկ Սարգիսը այս դառը վշտից դարձավ ճգնավոր։ Հետագայում ձորի եզրին 3 եկեղեցիներ կառուցվեցին՝ Կարմրավորը, Ծիրանավորը եւ Սպիտակավորը։ Վերջինս կառուցվել է 5-ից 6-րդ դարերում, վերակառուցվել 13-ից 14-րդ դարերում։ Այն ընդգրկված է աշտարակի պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների ցանկում։ Ծիրանավոր վանքն ըստ ճարտարապետներ Թորամանյանի եւ Ղաֆադարյանի ուսումնասիրությունների կառուցվել է 6-րդ դարում, ինչպես նշված է հայկական սովետական հանրագիտարանում, անվանի տաճարն իր ճարտարապետական հորինվածքով նման է Արամուսի Ծիրանավոր, Էջմիածնի Հրիպսիմե, Սիսիանի Սուրբ Հովանես, Գառնահովիտի Սուրբ Գևորգ, Այգեշատ դի թարգմանչած վանքերին, թվարկված վանքերից այն հնագույնն է։ Վերջին Կարմրավոր կամ Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 7-րդ դարում։ Նրա բակում կա Միջնադարյան գերեզմանոց 13-ից 17-րդ դարերի խաչքարերով եւ տապանաքարերով։ Վանքում է պահվում Շուխոնց կոչվող ձեռագիր ավետարանը, որը 1873 թվականին նվիրաբերվել է եկեղեցուն աշտարակցի Շուխյանց ընտանիքի կողմից։ Հավելենք նաև, որ վանական այս համալիրի մոտ է գտնվում հայ բանաստեղծ Գևորգ Էմինի գերեզմանը։ Քույր վանքերի անվան շուրջ տարածված մեկ այլ կարծիք էլ կա։ Ասում են, Սպիտակավոր եկեղեցու որմնանկարներից մեկում Սուրբ Մարիամ Աստվածածնի գլխանոցը սպիտակ է, իսկ Կարմրավորում եւ Ծիրանավորում համապատասխանաբար կարմիր եւ ծիրանագույն։ Թեև շատ ճանապարհորդներն ի գատան օգտագործում են որպես հանգստի վայր, այնուամենայնիվ դահուկներով սահելու կամ սադո կղզի գնալու ճանապարհին կա տարօրինակ եւ եզակի ամենամյա փառատոն, որը կատարյալ է ցանկացած արվեստի կամ լուսանկարչության սիրահարների համար։ Տոկիոյի Վարա Արտ Ֆեստիվալը նման չէ որևէ այլ փառատոնի, որն անցկացվում է Ուվասեկի գատա այգու ընդարձակ տարածքում ամեն տարի օգոստոսից հոկտեմբեր ընկած ժամանակահատվածում։ Գրավչությունը դինոզավրերի, գորիլաների, խեցգետինների եւ մի շարք ապշեցուցիչ աբստրակտ կերպարների հսկայական ծղոտե քանդակներ։ Վարան կամ բրնձի ծղոտը հավաքվում է բերքահավաքից հետո եւ տոննաներով նյութը մանրակրկիտ ձևավորվում է արվեստի այս ապշեցուցիչ գործերի մեջ Տոկիոյի Մուսաշինյոյի արվեստի համալսարանի ուսանողների եւ մի շարք տեղացի կամավորների կողմից։ Արվեստի փառատոնը սկսվել է 2008 թվականին, երբ տեղական իշխանությունները ներգրավեցին համալսարանին, որպիսի վերջինս օգնի ստեղծել արվեստ անտեսված վարայից։ Տարիներ առաջ ուսանողներին առաջարկվեց կառուցել սովորականից 2 անգամ ավելի մեծ արարածներ՝ երչափ գորիլաներ, ընկեղջյուրներ եւ դինոզավրեր։ Վարան ավանդաբար օգտագործվել է տեղական գյուղերի տանիքների համար, կամ հյուսվել է կոշիկների, պայուսակների եւ նույնիսկ որպես մահացածների համար ծածկոց։ Փառատոնի համար ուսանողներն ու կամավորները կառուցում են հսկայական փայտե կմախքներ, այնուհետև 2 շաբաթվա ընթացքում ավելացնում են վարայի առանձին շերտեր քանդակները ավարտելու համար։ Այս ծղոտե բեհեմոթների ստեղծման համար օգտագործվում է բազմաթիվ տեխնիկա՝ ներառյալ ծղոտե տանիքների կառուցման եւ զամբյուղի հյուսման մեթոդը։ Աննա Ավետյան, Բարև Երկիր։